Ազգային ժողովի կողմից դեղերի մասին օրենքի փոփոխությունները առաջին ընթերցմամբ ընդունումը Հայաստանի դեղարտադրողների և ներմուծողների միության նախագահ Սամվել Զաքարյանը մեծ հաջողություն է համարում։ Նրա խոսքերով օրենսդրական փոփոխությունները կկարգավորեն դեղերի շուկան։ Արդյոք կլուծվի նաև մենաշնորհների հարցը, պարոն Զաքարյանի վստահեցմամբ ոլորտում չկա մենաշնորհ։ Դրանք ոչ թե մենաշնորհային են, այլ խոշոր ներմուծողներն են։ Որտեղ կարող է լինի մեկ ուրիշ փոքր կազմակերպություն, որը ներմուծում է մենակ մի դեղ Հայաստանում։ Դա չի նշանակում, որ կազմակերպությունը բացառիկ իրավունք ունի այդ դեղը ներմուծել։